Իրանում ձերբակալվելեն 2-7 օրը բողոքի ցույցի ելած 100-ավորն դիմադիրներ։ Հակակառավարական ցույցերի ժամանակ սպանվել է 1 ցուցարար, իսկ երկրի խորհրդարանի պատգամավորները հանդես գալով միասնականության կոչերով հորդորում են մահվան դատապարտել ընդդիմության ղեկավարներ Մուսավին և Մահդի Քարուբին, որոնց տները այժմ շրջապատված են անվտանգության ուժերով։ ԱՄՆ-ի արտգործնախարար Հիլարի Քլինթոնի խոսքերով Իրանում զարգացող իրադարձությունները ընդգծում են Իրանի ժողովրդի խիզախությունը և ժողովրդի ձայնը չլսելու փաստով ցույց տալիս այս երկրի իշխանությունների իրական դեմքը։ Իսկ Եմենի ոստիկանությունը մահակների միջոցով փորձում էր ցրել Սանայի համալսարանից դեպի քաղաքի կենտրոն երթի ելած մոտ 3000 ցուցարարներին, որոնք ոստիկանությանը պատասխանում էին քարերի հարվածներով։ Ցուցարարները, որոնց մեծ մասը ուսանողներ են և երիտասարդներ, վանկարկում էին նախագահ Սալեհի հրաժարականը պահանջող կոչեր, այնպես ինչպես օրեր առաջ Եգիպտոսում և Թունիսում, որտեղ ի վերջո հրաժարական ներկայացրին նախագահները։ Բահրեինում անվտանգության ուժերը կրակել սպանել են ընդդիմության մի ակտիվիստի, որը մասնակցում էր դրանից մեկ օր առաջ սպանված մեկ այլ ակտիվիստի հուղարկավորման արարողությանը։ Ընդդիմությունը Բահրեինում Եգիպտոսի օրինակով մարդկանց ցույցի է հրավիրում ինտերնետային կայքերով, բողոքելով, որ իշխող Սունի փոքրամասնությունը չի անցկացնում ժողովրդավարական բարեփոխումներ։ Իտալիայի դատարանը կայացրեց 17-ամյա մի աղջկա հետ սեռական հարաբերություններ ունենալու և դրա դիմաց նրան վճարելու մեղադրանքներով վարչապետ Սիլվիո Բերլուսկոնիի գործը դատարան փոխանցելու մասին որոշում։ Դատը կսկսվի ապրիլի 6-ին։ Բերլուսկոնին մեղադրում են նաև գողության մեղադրանքներով ձերբակալված այս կնոջը կալանքից ազատելու համար ոստիկանության վրա ունեցած իր ազդեցությունը կիրառելու մեջ։ Ամերիկյան Stardust-ի եզրանավը Temple 1 գիսաստղի 72 լուսանկար է ուղարկել երկիր այս գիսաստղից 200 կիլոմետր հեռավորությունից։ Այժմ նոր պատկերները կհամեմատվեն 2005 թվականի տվյալների հետ, երբ NASA-ն մի խցիկ էր ուղարկել դեպի այս գիսաստղ նրա բաղադրությունը ուսումնասիրելու համար։ Քանի որ այս ընթացքում Temple 1-ը 1 պտույտ է կատարել արեգակի շուրջը, գիտնականները ուզում են իմանալ, թե ինչ փոփոխություն է կրել դրա մակերևույթը այս ընթացքում։